այստեղ չեն ա հարություն է արել։ Այս պատգամը տվեց հրեշտակը Կիրակի առավոտյան կանուխ Հիսուսի գերեզմանը գնացած կանանց եւ ասաց գնացեք եւ պատմեք այս լուրը տարեք։ Միակ դատար գերեզմանը մարդկության պատմության ամբողջ ընթացքին, որովհետև բոլոր գերեզմանները ապականությամբ լեցվեցին, ոսկորներով լեցվեցին, սակայն միակ գերեզմանը, որ միջև այսօր թափուր է, Տեր Հիսուս Քրիստոսի գերեզմանն է։ Դավիթ մարգարեն թագավորը գրեց Սաղմոս 16-ում 10-11 համարներում. Վասնզի իմ անձս գերեզմանի մեջ պիտի չթողես, ու կուսուրբիդ էլ ապականություն տեսնել պիտի չտաս։ Բոլոր գերեզմանները ապականությամբ լեցված են։ Ում մասին գրեց Դավիթը իր մասին։ Պետրոս առաքյալը բացահայտում է այս գրության ամբողջ իմաստը, երբ որ Պենտեկոստեի օրը բազմության առջև խոսեց եւ հետեւյալ ասաց Գործ Կառաքելոց երկրորդ գլուխ 29-36 համարները. Մարդի եղբայրներ, արժան է համարձակ ասել ձեզ Դավիթ Նահապետի համար, որ մեռավ ու թաղվեցավ եւ նրա գերեզմանը միջև այսօր մեր մեջ է, որովհետեւ Դավիթը մյուսների նման մահկանացու մեկներ, արդ որտև անիկա մարգարե էր եւ գիտեր, թե Աստված հաստատ երդում էր ավ իրեն, թե իր երիկամունքների պտուղից մարմնի կողման է Քրիստոսը պիտի հարուցանե եւ իր աթոռը նստի, ինք կանխատեսությամբ խոսեցավ Քրիստոսի հարության համար, եւ թե անոր անձը գերեզմանը չթողվեցավ եւ անոր մարմինը ապականություն չտեսավ։ Աստված այս Հիսուսը հարուցանեց, որին մենք ամենքս էլ վկա ենք։ Ուստի, Աստծո ձեռքով բարձրանալով եւ Սուրբ Հոգու խոստումը հորմեն առնելով տարածեց, որ դուք հիմա կտեսնեք եւ կլսեք։ Վասնզի Դավիթ երկինք չէ լավ, բայց ինքը կսե, Տերը իմ տիրոջը սսավ, նստե իմ աջ կողմը, միչև քու թշնամիներդ ոտքերիդ պատվանդան ունեմ։ Ուստի, բոլոր իսրայելիտուն եւ ամբողջ աշխարհ ճշմարտապես թող գիտենա, թե Աստված Զանիկա Տեր էլ արավ եւ օծյալալ այն Հիսուսը, որ 2000 տարի առաջ խաչեցին։ Հարություն, resurrection, վասկրեսինե, վասկրես, հարություն ինչ երևույթ է։ Մահվանից կյանքի դառնալ, մի երևույթ, որ անհավատ աշխարհի համար այն ցնորություն է, ինչպես թե մարդը մահացավ, ինչպես կարող է կենթանալ, մարդիկ իրենց տեսածով են առաջնորդվում եւ դրա մեջ հավատք չկա, դրա մեջ իրենք գործածում են տրամաբանություն, տրամաբանությունը հետեւյալն է ասում եւ իրենց աչքի տեսածը իրենց ապացուցում է դա, մարդուն տեսան մահացած, մեկ շաբաթ սառնանի մեջ էր, հետո տեսան դագաղի մեջ մի քանի օր պառկած, հետո ինչ եղավ, փոսը դրեցին գերեզմանի մեջ, հողով ծածկեցին, էլ ինչ կենթանանալ, մարդը մահացավ, գնաց, բայց ես հավատացյալները ասում են, որ ողջ է, լավ էլի, այդքան ֆանատիկ կարելի է լինել, այդքան մոլի եք։ Հիմա հարցումը եղբայրներից քույրերից, մենք մոլի ենք մեր հավատքի մեջ։ Այս կյանքի մեջ, եթե մի բանի համար պետք է մոլի լինել, ֆանատիկ լինել, դա մեր հավատքի համար է։ Անշուշտ մուսուլմաններն էլ իրենց կրոնի համար ֆանատիկ են, այնքանով, որ մարդկանց գլուխ են կտրում, բայց ճանաչել ճշմարտությունը եւ այն դարձավ մեր կյանքի իմաստը։ Աստված չհավատացողներին ասում է, այդ տգետներ, տգետ նշանակում է չիմացող, եթե չգիտեք, գոնե լսեք, որպիսի իմանաք։ Մեր վստահությունը, անխախտ հույսը պայմանավորված է մարդաթյալ Աստծու
Հիսուս Քրիստոսի մեռելներից հարություն առնելով։ Այն փաստարկված է դատար գերեզմանը իր հարությունից հետո 40 օր եկի վրա շրջել է 10 անգամ իր աշակերտներին երևալը տարբեր իրավիճակներում թերահավատ Թոմասին միչև չտեսնեմ չեմ հավատա Հիսուս նրան հայտնվեց ասաց Արի եւ ծակված ձեռքերս տես խոցված կողս տես եւ մատը դիր եւ մի եղիր անհավատ այլ հավատացյալ եւ Թոմաս ասաց իմ Տերս ու իմ Աստվածս Հիսուս ասաց դու տեսար դրա համար հավատացիր երանելի են բոլոր նրանք ովքեր որ չեն տեսնում ու հավատում են որ Հիսուս մեռելներից հարություն է առել ահա մեր վստահությունը եւ այս ամեն բաները գրվեցին որ մենք գրքերի գրություններով հաստատուն հույս եւ մխիթարություն ունենանք։ Քրիստոսի հարությունը մեռելների հարություն առնելու նախապայմանն է։ Հարություն։ Ինչ հրաշալի բառ է, չէ՞։ Եվ հայության մեջ այս բառով հարություն երևույթով անուն կա։ Որքան հարություն կա հայության մեջ։ Շատ։ Մենք եղբայրներ ունենք, ովքեր հարություն են։ Եվ իրենք իրենց անունը արտացոլում են իրենց հավատքով, հավատում են հարությանը։ Բայց մարդիկ կան, իրենց անունը հարություն է կամ հարութ է, ու մեռելների հարության չի հավատում։ Այլ կերպ ասած, իր անունը որևէ կերպով չի արտացոլում։ Ավելի լավ չէ՞ այդպիսի անունը դնեն Կոլյա, Վասյա, Սաշա, Միշա կամ էլ Վիտալիկ։ Հարություն, անունը հարություն կոչվի չհավատած մեռելների հարությանը։ Հունարեն այս բառը Անաստասիս, Անաստաս, այսպիսի անուն կա թե չէ։ Մի այդպիսի բոլշևիկ կոմունիստի գիտեինք խորհրդային տարիներին, որ հայության համար միայն վատ բաներ արավ։ Պողոս առաքյալը, ինչպես նաև մյուս առաքյալները, Քրիստոսի հարության ականատեսներն են։ Եթե մյուսները ուղղակիորեն տեսել են Հիսուսին հարությունից հետո, Պողոս առաքյալին այդ առիթը տրվեց երբ Դամասկոսի ճանապարհին։ Հարության Հիսուս նրան երևացավ, Եվ Պողոս ասում է, ես այդ երկնային տեսիլքին անհնազանդ չգտնվեցի։ Իր կյանքի ընթացքը ամբողջությամբ փոխվեց, և այդ մասին նա գրում է Կորինթացիներին գրած առաջին նամակ, 15-րդ գլխի առաջի համարից սկսած. Եղբայրներ, ձեզ կիմացնեմ այն ավետանը, որ ես ձեզ քարոզեցի, որ նաև ընդունեցիք, նրա վրա հաստատված եք, որով կփրկվեք, Եթե ամուր բռնեք այն խոսքը, որ ես ձեզ քարոզեցի, այնպես որ պարապտեղը հավատացած չեք, վասնզի ամենից առաջ ձեզ ավանդեցի, որ ես ընդունեցի, թե Քրիստոս մեր մեղքերի համար մեռավ համայն մարդկության մեղքերի համար, գրքերի ըսացի համեմատ, և թաղվեցավ, և հարություն առավ երրորդ օրը գրքերի ըսացի համեմատ, և երևացավ կեփասին, այսինքն Պետրոսին, ու ետքը 12-ին, հետո 500-ը ավելի եղբայրներու մեկտեղ երևացավ, սա ինչ երևույթ էր, իր համբարձումը, որոնց մեջ շատերը միջև հիմա կապրին, այսինքն կենթանի վկաներ են, և ոմանք էլ ննջեցին, ետքը երևացավ Հակոբոսին, հետո առաքյալներին, հիմա իր խոնարհությունը տեսեք, ամենքից վերջը, որպես թե վիժվածիմը, ինձ էլ երևացավ, վասնզի ես առաքյալներից ամենքից հետինն եմ, որ արժանի էլ չեմ առաքյալ ասվելու, վասնզի Աստծո եկեղեցին հալածեցի։ Հենց այս խոսքի համար Պողոս առաքյալ, դու առաքյալներից առաջինն ես։ Սուրբ գիրքը հստակ բացահայտում է, որ բոլոր մարդիկ հարություն պիտի առնեն, բոլորը անխտիր, Այսինքն,
հարություն, պիտի կենթանանան։ Լավ, մեռած, փոշի դարձած մեկը ինչպես պիտի կենթանանա։ Աստված մարդուն իր պատկերի և նմանության պես ստեղծեց, երյակ բնությամբ ստեղծեց։ Մարդ արարածը աստոս ստեղծագործյան գլուխ գործոցն է, զարդն է։ Մարդու մեջ անմա հոգի և անցկա, որ կենթանիները չունեն։ Նրանց ունեցածը սահմանապակ ճանաչողություն, բնազդ, բայց մարդու մեջ կա ինքնություն, ուրեմ երյակ բնությամբ, անմա հոգի և անց, նաև մարդը ստեղծվել էր մարմնով հավիտյան ապրելու համար, սակայն մեր նախածնողների մեղ գործելու պատճառով սերունդները մեղքով վարակվեցին և մենք կործունում ենք մեր մարմինը, այլ կերպ ասած մահանում ենք։ Մարդը դարձավ մահկանացու, բայց երբեք ոչնչացում չկա։ Մահից հետո մարդը կենթանի է, ողջ է, իր անձը և հոգին, որ իրարից անբաժան են, հավիտյան պիտի մնան։ Որտև Աստված ասաց, հող ես, հողին պիտի դառնաս այդ մեղք գործելու պատճառով։ Փիլիպեցի 5:23. Խաղության Աստվածը ձեզ բոլորովին սուրբանի և ձեր բոլոր հոգին, շունչը, այլ կերպ ասած անձը, soul անգլերենով, կամ մեր բանականությունը, մեր իմացականությունը, մեր հիշողությունը, մեր ինքնությունը, մեր խորհուրդների և զգացմունքների կենտրոնը, ահա մեր անձը, պիտի մնա, ոչնչացում չկա։ Եվ միայն մարմինն է, որ հողին պիտի դառնա, բայց քանի դեռ ողջ ենք և հավատքի մեջ ենք, ասում է, նաև մարմինը անարատ պահի միջև Տեր Հիսուսի գալուստը։ Հոբ երանելին 4000 տարի առաջ և ավելի աշ ճշմարտությունը գիտեր։ Հոբ 34:14 ասում է, եթե Աստուս սիրտը այսպես ուզելու լինի, մարդու հոգին և անձը իրեն կհավաքի, հոգին և անձը։ Եվ նաև կարդում ենք Եբրայցիս 4:12, Աստծո խոսքը ինչ է, կենթանի է և զորեղ և ամեն եկսայրի սրից կտրուկ, որ կթափանցի մեր հոգին անձը և մարմինը ամեն բջիջ, Աստված իր ռենտգենով մեր ներքին էությունը տեսնում է, մենք մեր մասին բան չգիտենք, բայց Աստված ամեն բան մեր մասին գիտի։ Ուրեմն փաստերի պակաս չկա, որ մարդ արարածը երյակ բնություն ունի, որ մարմինն է կործնում, բայց ինքը հավիտենական էակ է, հոգին և անձը, անմահ են։ Ուրեմն բոլորը հարություն պիտի առնեն, սակայն շատ կարևոր մի բան կա, որ մենք պիտի զանազանենք։ Գոյություն ունի երկու հարություն, երկու տարբեր ժամանակներում տեղի ունեցող, Քրիստոսով արդարացածների և մեղավորների հարություն։ Այդ մասին անգամ գրել է Դանիել Մարգարեն, Հին Ուղտում մարգարյական գրություն կա Դանիել 12:2-3 համարները։ Երկրի հողի մեջ քնացողներից շատերը պիտի արթնանան, ոմանք հավիտենական կյանքի համար, ոմանք էլ նախատիկի և հավիտենական անարգանքի համար։ Եվ իմաստունները երկնքի հաստատության լույսի պես և անոնք, որ շատերը արդարության կառաջնորդ են, աստղերի պես պիտի փայլին հավիտյանս հավիտենից։ Եվ այս երկու հարությունների միջև 1000 և ինչքան և 7 տարվա տարբերություն կա։ Քիչ հետո այդ մասին Հովանես առաքյալը Դանիելի գրությունը երկրորդում է, այսինքն մեկ անգամ ևս հաստատում է
հետևյալ համարներում, ավետարան ըստ Հովանու 5-րդ գլուխ 28-29 համարները. Սրա համար մի զարմացեք, վասնզի ժամանակ պիտի գա, երբ բոլոր գերեզմանների մեջ եղողները անոր ձայնը պիտի լսեն, ու դուրս պիտի գան նրանք, որ բարի գործել են կյանքի հարության համար, և նրանք, որ չար գործել են դատապարտության հարության համար։ Առաջի հայացքից գրությունից այնպես ենք տեսնում, որ ովքեր բարիք են անում, երկինք են գնում, ովքեր չար գործեր են անում, դժոխք են գնում։ Ինչ են նշանակում բարի գործեր են։ Մարդը ինչ կարող է անել Աստծո համար։ Ոչինչ։ Ովքեր որ բարուն ընդունել են, եւ Հիսուս ասաց, մեկի ձատ բարի չկա, որ է Աստված։ Եվ նրանք, ովքեր բարուն մերժել են, հետևաբար կամա, նրանք չարի ետևից են գնում։ Եվ այդ չարը Սատանան ինքն է անձնավորված։ Այս երկու հարությունների միջև 1007 տարվա տարբերություն կա։ Ուրեմն Դանիելի գրության և Հովհանես Առաքյալի գրությունների համատականը եթե դնենք, հարություն պիտի առնեն ինչի համար բնորոշումը, հավիտենական կյանքի, հավիտենական անարգանքի, Դանիել այդպես գրեց, կյանքի հարության և դատապարտության հարության համար, Հովհանես Առաքյալը այսպես գրեց։ Ուրեմն երկու խիստ տարբեր հարություն, երկու անհամեմատելի տարբեր արդյունքով և երկու անհամատեղելի վիճակներով, մեկը Աստծո հետ հավիտենականության մեջ, մյուսը ծծումբով այրված կրակի լճին մեջ։ Քրիստոսին ճշմարտապես հավատացողները, վերստին ծնվածները, հարություն պիտի առնեն հավիտենական կյանքի համար։ Եվ Աստված նրանց անվանում է ննջածներ, նրանք, ովքեր որ Քրիստոսով ննջեցին։ Մեկի համար, եթե ասում ես ննջածը, ինչ է նշանակում, որ պիտի արթնանա, չէ։ Ուրեմն Քրիստոսով մահացածները կոչվում են ննջածներ, այդպես է Հովհանես Առաքյալը գրում Հայտնության 14:13-ում, երանելի են տիրոշմով ննջողները, և պիտի գան մի օր, և այդ օրը շատ մոտ է, և մենք սրտի թրթիրով սպասում ենք այդ օրվան, և որ փողը պիտի ինչվի, և մեռելները հարություն պիտի առնեն առանց ապականության, մենք էլ պիտի փոխվենք։ Ինչ երևույթ է սա? Հափշտակություն, rapture, վասխիշենիե, հարպազո հունարենով, որ նշանակում է մեկ ակնթարթի մեջ փոխվել և երկինք գնալ։ Սա առաջի հարությունն է, բոլոր ճշմարիտ հավատացյալները, բոլոր դարերի, առաջին հարության մեջ է նրանց բաժինը, այսինքն հավիտենական կյանք Աստծո հետ։ Թեսաղոնիկեցիներին գրած նամակում Պողոս Առաքյալը, ում համար այս ճշմարտությունները ամենայն խորությամբ բացված էին, գրում է։ Առաջի Թեսաղոնիկեցիներին 4 գլուխ 12-17։ Չենք ուզում, եղբայրներ, որ տգետ լինեք ննջեցյալների վրայով, որպեսզի չտրտնիք ինչպես անհավատ մարդիկ, որոնք հույս չունեն։ Ուրեմն իմացեք, քանզի եթե կհավատանք, թե Հիսուս մեռավ և հարություն առավ, հավատում ենք այս ճշմարտությանը, ասում ենք ամեն։ Նույնպես էլ Աստված ննջեցյալները Հիսուսով պիտի բերե նրա հետ։ Վասնզի սա կսեմ ձեզ տիրոջ խոսքով, եթե մենք մինչև տիրոջ գալուստը ոչ մնանք, բնավ ննջեցյալներից առաջ պիտի չանցնենք։ Նրանք, ովքեր մեզանից առաջ ննջեցին և գնացին, ինչ պիտի տեղի ունենա։ Վասնզի Տերը ինքը ազդարարության հրամանով, հրեշտակապետի ձայնով ու Աստծո փողով երկնքից պիտի իջնի։ Որտեղ պիտի իջնի? Երկի վրա, օդի մեջ։ Եվ Քրիստոսով մեռածները կամ ննջածները առաջ հարություն պիտի առնեն։
Հետո մենք էլ, որ ողջ մնացած ենք, նրանց հետ պիտի հափշտակվինք ամպերով տիրոջ առջև ելնելու, որտեղ օդի մեջ նախքան երրորդ երկինք մտնելը, եւ այնպես հավիտյան տիրոջ հետ պիտի լինենք, ուստի մեկս մեկ մխիթարենք այս ճշմարտությամբ եւ այս հույսով. Եբ Տեր Իսուս Մարիամի եւ Մարթայի եղբորը Ղազարոսին հարություն տվեց, Հովանու 11-րդ գլուխն է դա, 25-26 համարներում հետեւյալ ասաց. Ես եմ հարությունը եւ կյանքը, ով որ ինձ հավատա, թեև մեռնի, պիտի ապրի, եւ նրանք, ովքեր ինձ կհավատան ու կենթանի են, հավիտյան չեն մեռնելու, սա էլ ում է վերաբերում, մեր դարաշրջանի հավատացողներին, որտեղ հավատում ենք, որ այդ հափշտակությունը շատ մոտ է, սա էլ ասավ հափշտակողների համար, բայց ինչ պիտի տեղի ունենա հափշտակությամբ, մեկ ակնթարթի մեջ, աչքդ փակել բացելու մեջ, 0.11 հայորդական վայրկյանի մեջ պիտի փոխվենք եւ երկինք պիտի լինենք. Հիսուս Մարթային ասաց, դու հավատում ես. Այս նույն պատգամը Հիսուսի բերանով համայն հայությանը եւ մասնավորաբար հայ ժողովրդին է ուղղված. Ով հայորդի, դու այս ճշմարտությանը հավատում ես, որ Հիսուս մեռավ եւ հարություն առավ, մեռավ քո մեղքերի համար խաչի վրա, վճարեց քո մեղքերի համար իր արյունով եւ քեզ արդարացնելու համար հարություն առավ։ Եթե ընդունես այս ճշմարտությունը, նա քո բոլոր մեղքերդ կսրբի, կսրբի, երբեք քեզ չի հիշեցնի, եւ դու մաքրվելով Աստծո որդի կդառնաս, հավիտենականության ժառանգորդ կդառնաս։ Ինչ ես մտածում, Աստված քեզ բանականություն է տվել, միայն այստեղ հավատք է պետք, ոչ թե տրամաբանությանդ վրա հիմնվի, այլ հավատքով ընդունի այս ճշմարտությունը, որովհետև Սուրբ գրքի մեջ բազմաթիվ փաստեր արձանագրվեցին, դրանք բոլորը մեզ համար էին, որպիսի մենք հաստատակամ հավատք ունենանք։ Լավ, տեղ ունեցավ հափշտակություն, Քրիստոսով ննջողները հարություն առան, հետո մենք, որ ողջ մնացած ենք, փոխվեցինք մեկ ակնթարթի մեջ, ինչ պիտի տեղ ունենա։ Նշեցինք, օդի մեջ Քրիստոսի ատյանը, գործերի քննություն, եւ այստեղ ոչ թե պիտի որոշվի մեր փրկվելը կամ չփրկվելը, մենք այնտեղ պիտի հայտնվենք, որովհետև արդեն փրկված ենք, սակայն Հիսուս վերջին քավությունը պիտի անի չխոստովանված մեղքերի համար, այն, որ մեր կյանքի մեջ ունեցանք, մեկ է խնդիր ունեցանք, վիճաբանություն կամ մեղքեր գործեցինք եւ չապաշխարեցինք, որտեղ գրված է երկինք որևէ մեղք չի մտնելու, հետեւաբար Քրիստոսի ատյանի առջև խոստովանություն պիտի լինի։ Որպես դրա ապացույցը մենք ունենք երկրորդ Կորինթացիների նամակը, կամ Կորինթացիների երկրորդ նամակը 5-րդ գլուխ 4-10 համարները կարդանք, որ չապատեն, որ այս վրանի տակ ենք, Աստված մեր մարմինը նմանեցնում է վրանի, կհառաչենք ծանրություն քաշելով, ինչ հառաչանք է սա, մարմնի ցավ, անհանգստություն, հա, ներկա դարի մեջ այնքան հիվանդություններ տարածված, մարդիկ շունչ չեն քաշում, վասնզի չենք ուզում մեր վրայից հանենք, որտեղ մեզ համար հարազատ է դարձել մեր մարմինը, այլ սրա վրա հագնենք այն, ինչ որ Աստված խոստացավ, այն փառավորյալ մարմինը, որ Տեր Իսուս ուներ եւ հայտնվեց իր աշակերտների մեջ, մեր խոնար մարմինը, իր փառավոր մարմինին պիտի կերպարանակից դարձնի այն զորությունով, որ ինքը մեռելներից հարություն առավ, որպիսի մահկանացությունը ընկղվի կյանքի մեջ,
այս մահկանացու մարմինը ընկղվի այդ նոր փառավորյալի մեջ, այդպես ենք ուզում, բայց դա հնարավոր չէ։ Մենք այս մարմնից պիտի անջատվենք, իբրև վերարկու մեզանից պիտի հանենք։ Մահը, ըստ Աստծո խոսքի, մենք կարող ենք հետևյալ կերպ հասկանալ. Մի սենյակից դռնով մեկ այլ սենյակ անցնել, մեկ վիճակից մի ուրիշ վիճակի անցնել, եւ այդ ընթացքում մեր մարմինը մեր վրայից պիտի հանենք, բայց լավ գիտակցենք, մարմնի մեջ չէ արժեքը, արժեքը մեր մեջ եղող Սուրբ Հոգին է։ Աստված մեզ այս բանին պատրաստում է, որ նաև մեզի տվեց հոգու գրավականը։ Աստված մեզ պատրաստում է մահվան, ննջելու, խորթ է հնչում, 94 տարեկանն էլ կամ 103 տարեկանն էլ աղոթում է, որ էլի կյանք ունենա, հա, քաղցր է գալի մարդկանց համար կյանքը, բայց եթե իմանանք մեզ ինչ է սպասում, դրա համար ասում ենք, Տեր Իսուս, հենց այսօր արի, որպեսզի այդ մեր երջանիկ հույսը իրողություն դառնա, որ մենք փոխվենք մեկ ակնթարթի մեջ և հավիտենական կյանք ունենանք։ Ուստի, ամենատեն վստահություն ունենանք, քանզի գիտենք, որ չափ մարմնի մեջ ենք, տիրոջ մե հեռու ենք։ Մենք կարող ենք սրտ հոգևոր հաղորդակցություն ունենալ տիրոջ հետ, բայց այս հեռավորությունը մեզ Քրիստոսին ինչպես որ է տեսնելուց զրկել է, մենք միայն հավատքով ենք տեսնում, բայց այն ատեն դեմ առ դեմ պիտի տեսնենք մեր տիրոջը։ Վասնզի հավատքով ենք քայլում, ոչ թե երևույթով, ուստի վստահություն ունենանք և ավելի ուզենք մարմնից հեռանալ և տիրոջ քով գնալ։ Սրա համար ջանանք թե կենանք, թե հեռանանք, Աստծոն հաճո լինենք։ Վասնզի պետք է ամենքս էլ բոլոր վերստին ծնունդ ունեցող քրիստոնյաները բոլոր դարերի։ Քրիստոսի ածյանը պիտի կանգնենք բիմա հունարենով, քննության տեղ, որպիսի ամեն մեկը իր մարմնով հրաշքների փոխարեն առնե, ինչ որ գործել ենք, ուշադրություն թե բարին և թե չարը։ Եթե չարը կա, այն ժամանակ Քրիստոսի ածյանի առջև այն պիտի բացահայտվի և ամոթով մնալ կա։ Գլուխներս կախած կանգնենք տիրոջ առջև, ամոթահար լինենք, հետևաբար հիմա է ժամանակը մեր բոլոր մեղքերը, հանցանքները խոստովանելու, որ տիրոջ առջև մաքուր լինենք, այն օրը, երբ որ կանգնենք, բարի և հավատարիմ ծառա, մտիր քո հանգիստը։ Հռոմեացիներին գրած նամակում Պողոս առաքյալը հետևյալ հավելյալ պարզաբանումն է անում, կարդանք Հռոմեացիների 14:10-12 համարները։ Իսկ դու ինչու քու եղբայրդ կդատես, կամ ինչու քու եղբայրդ կանարգես։ Ճշմարտություն խոսելը երբեք դատել չէ, սակայն բանսարկությամբ խոսելը դատել նշանակում է ստի վրա հիմնված մի որևէ բան դատել կամ անարգել է նշանակում։ Վասնզի ամենքս էլ Քրիստոսի ածյանի առջև պիտի կանգնենք։ Վասնզի գրված է, ես կենթանի եմ կսետերը, որ ամեն ծունկ պիտի ծրի, ամեն լեզու Աստված պիտի դավանի։ Ուրեմն, մեզ մե ամեն մեկը հաշիվ պիտի տա Աստծո իր անձի համար։ Այն ակնթարթից սկսած, երբ որ առաջի անգամ ճշմարտապես մենք ապաշխարեցինք, այդ պահից մինչև այս կյանքի մեր վերջին շունչ քաշելը, Աստված այդ ամբողջ ժամանակաշրջանը պիտի քննի։ Եվ դրա արդյունքում է տրված վարձքը, պսակները և նաև ստացած ամոթանքը, գլխահակ կանգնելը, որն ենք մենք նախընտրում։ Հետևաբար մեր հավատքի կյանքը իրապես իրական Աստծու ուզած ռելսերի վրա դնենք և այդպես առաջնորդվենք։ Քանի որ մենք Տեր Իսուսին հավատացինք, նրան որպես մեր Տեր և Փրկիչ ընդունեցինք, մեր բոլոր մեղքերը ջնջվեց
Եվ Տեր ասում է չհիշելու պայմանով։ Ծովու խորունկ տեղերը նետվեց։ Երբեք Աստված մեզ երեսով չպիտի տա։ Մարդը այդպես է, չէ՞։ Պատրաստ է միշտ երեսին խփելու, հիշեցնելու անցյալը։ Անգամ եթե խոստովանվել է եւ այդ հարցերը լուծված են, նորից կարող է։ Բայց Աստված ասում է, որ երբեք ձեզ չպիտի հիշեցնեմ, չհիշելու պայմանով։ Եթե ձեր մեղքերը կրկնակի կարմիրի պես են, ձյունի պես պիտի ճերմականան, եթե որդան կարմիրի պես են, ասրի պես Աստված ճերմակ պիտի անի։ Եվ ինչպես Հիսուս մեռելներից հարություն առած լինելով, մահը նրա վրա իշխանություն չունի, այդպես էլ մենք մահվանից կյանքի անցանք։ Ուրեմն մեր հարությունը պայմանավորված է Տեր Հիսուսի հարությամբ։ Ինքը հարություն առավ, մենք իրեն հավատալով հարություն պիտի առնենք հավիտենական կյանքի համար։ Եվ Տեր Հիսուս իր հարությամբ ջախջախեց Սատանայի գլուխը, այդ անօրենի, որ համայն մարդկությանը խափած, լայն ճանապարհը գծած դեպի դժոխք և ծծումբով այրված կրակի լիճը տանում։ Եվ Հիսուս ասաց, քչերն են, որ նեղ ճանապարով, որ Հիսուս ինքն է այդ ճանապարհը դեպի երկինք է տանում։ Բայց փառք Աստծո, Տեր Հիսուս մեր կյանքերի մեջ եկավ, մենք այդ նեղ ճանապարհը բռնեցինք, այլևս ոտքդ լայն ճանապարհի վրա մի դիր, դրվել ես նեղի վրա, նեղով քայլի։ Մենք ցնցանք և ուրախանանք, որտև մենք հավիտենական հոգիներ ենք, ոչնչացում չկա, մենք հավիտյանս հավիտենից պիտի ապրենք, տիրոջ ներկայության մեջ պիտի ապրենք։ Կորինթացիների 15-րդ գլուխը ամբողջությամբ հարության վրայով է գրված։ Մենք կարդանք 51-ից 58 համարները։ Առաջին Կորինթացի 15-րդ գլուխ 51-ից 58 համարները։ Ահա ձեզ խորհուրդ եմ ասում, այսինքն գաղտնիք եմ ասում, իմացեք, ամենքս պիտի չննջենք, բայց ամենքս պիտի փոխվենք, հանկարծակի աչք փակել բանալու մեջ վերջի փողի հնչվելու ատենը, որտեղ փողը պիտի հնչի, մեռելները հարություն պիտի առնեն առանց ապականության, մարմինը թողում է գերեզմանի մեջ, մենք էլ պիտի փոխվենք, վասնզի պետք է, որ այս ապականացու մարմինը անապականություն հակնի, և այս մահկանացուն անմահություն հակնի, նոր փառավորյալ մարմին։ Բայց երբ այս ապականացու մարմինը անարգություն հակնի և այս մահկանացուն անմահություն, այն ատեն պիտի կատարվի այն խոսքը, որ գրված է, մահը հաղթության մեջ ընկղվեց, ուր է ով մահ, քո խայթոցդ։ Մահ, ինչ կարող ես անել հավատացյալին, մեր մարմինն ես ուզում քեզ, Տերը մեզ փառավորյալ մարմին է խոստացել, ուր է ով գերեզման քո հաղթությունդ, թում է թե գերեզման այդքան զորավոր է, ամբողջ մարդկությանը իր մեջ է տանում, հավատացյալների վրա իշխանություն չունի նա, որտեղ մենք հարության որդիներ ենք։ Մահվան խայթոցը մեղքն է, մեղքի ուժը օրենքը, բայց գողություն Աստծո, որ մեզ հաղթություն է տալիս Տեր Հիսուս Քրիստոսի ձեռքով։ Ուստի, իմ սիրելի եղբայրներս, հաստատուն և անշարժ կեցեք և ամեն ատեն ավելացեք տիրոջ գործի մեջ, գիտենալով, թե ձեր աշխատությունը պարապ չէ տիրոջմով։ Եթե Տեր Հիսուս մեկ գավաթ ջրի համար խոստացավ, որ վարձ կա տալու, այն ինչ որ Տեր Հիսուսի անունով է կատարվում, հապա քո ծառայությունդ, քո հավատքիդ ընթացքը, քո նվիրումդ, որ չափ Աստծո առջև պատվական է, և Տերը պիտի անպայմանորեն վարձատրի։ Ուրեմն չմեռնող մարմին պիտի ունենանք, հավիտյան երիտասարդ, քանի տարեկան, 33-ը դա ուղակի մենք վելուծում ենք, որտեղ մեր Տերը 33 տարի եկի վրա ապրեց, երիտասարդ, գեղեցիկ, բոլորը, էլ ինչ գեղագիտական գործողություններ, այսօր մարդիկ
Իրենց աշխատածը դրա վրա են դնում, հա? Աստծո ստեղծագործության զարդը, մարդ արարածը, եւ իր որդիների համար Աստված բաներ է պատրաստել, որ Պողոս առաքյալ ասում է, արժանի չեք, որ այդ բաները իմանաք. Մեզ համար որքան անակնկալներ պիտի լինեն երկնքում, միայն հաճելի եւ ուրախություն պատճառող. Սուրբ Հոգին է մեզ հարություն տվողը։ Ռոմեացիս 8:11. Եթե, բայց պիտի հասկանանք, քանի որ Հիսուսին մեռելներից հարուցանողի Հոգին, այսինքն Սուրբ Հոգին, ձեր մեջ բնակված է, ուրեմն նա, որ Քրիստոսին հարուցանեց, պիտի կենթանացնի նաև ձեր մահկանացու մարմիններն էլ իր հոգիով, որ ձեր մեջ բնակված է։ Ահա սա է առաջի հարությունը, երանելի հարությունը։ Ուրեմն ոմանք ննջելով այդ հարությանը պիտի հասնեն, ոմանք հափշտակությամբ մեկ ակնթարթի մեջ փոխվելով։ Բայց դուք գիտեք, որ արդեն մենք հարություն առել ենք, թե ոչ։ Ախր չենք առել, ինչպես։ Առել ենք, թե ոչ։ Այո, մենք հարություն ենք առել, ըստ Աստծո խոսքի, թե մենք գտնվում ենք ժամանակի մեջ, բայց Աստծո մոտ ամեն բան վերջացած է։ Աստված չեղածները եղածների պես է կանչում դրա որպես ապացույց, Կողոսացիներին գրած նամակ, երրորդ գլուխ առաջի 3 համարները։ Արդ, եթե Քրիստոսի հետ հարություն առաք, ուրեմն վերի բաները փնտրեք։ Մենք ինչ ենք փնտրում, այս երկի վրա եղած բաները։ Չենք ասում, որ մեր բնականոն կյանքը թողնենք 24 ժամ միայն երկնային բաները։ Մենք այս կյանքի մեջ պատասխանատվություններ ունենք, մեր ընտանիքները, մեր զավակները, մեր աշխատանքը, պետք է ամեն բան նպատակային ձևով արվի, սակայն մենք օրվա մեջ որքան ազատ ժամեր ունենք, և մենք այդ ժամեր ինչի վրա ենք ծախսում, Հիսուս ասաց, որքան որ իմ գալուստիս մոտ լինելը կտեսնեք, մեկտեղ հավաքվելը մի թողեք, և անպայմանորեն մենք մեր ժամերը տիրոջը տրամադրենք, աղոտքի, կարդալու, լսելու։ Ուրեմն վերի բաները փնտրենք, ուր Քրիստոս կնստի Աստծո աչքումը, վերևի բաների վրա մտածեք, ոչ թե այս եկի վրայինների։ Վասնդի դուք մեռակ, հիմա մենք մեռակ թե չէ, շնչում ենք, քայլում ենք, 2000 տարի առաջ Քրիստոսի խաչով համայն մարդկությունը մահվան ենթարկվեց։ Բոլորը մեռան։ Եվ ձեր կյանքը պահված է Աստծո քով Քրիստոսի մեջ։ Մեր հավիտենականությունը Տեր Հիսուսի մեջ է։ Երբ Քրիստոս մեր կյանքը հայտնվի, այն ատեն դուք էլ անորեդ փառքով պիտի հայտնվեք։ Տեր Հիսուս, որքան անարժան ենք մենք, փառք ես այս ամենի համար։ Այ եթե 24 ժամ օրական Աստծուն փառք տանք, քիչ է։ Այնպիսի բաներ արեց մեզ համար, որ մեր ըմբռնողականությունը բավարար չէ այդ ամենը լավագույնս հասկանալու։ Բայց երբ որ կատարյալը հայտնվի, այն ժամանակ շատից քիչը պիտի խափանվի, հիմա մենք միայն քիչը գիտենք, և այն ժամանակ պիտի Աստծուն ճանաչենք, և նրան ճանաչելու ետևից պիտի լինենք։ Ուրեմն հարություն առանք, անցյալ կատարյալ, past perfect ժամանակով է գրված։ Եվ Տերը մեզ մեկ անգամ ևս հիշեցնում է, տեսանելի բաները ինչ են, ժամանակավոր, անտեսանելին հավիտենական, նյութականը անցողիկ, հոգևորը մնայուն։ Հետևաբար աստվածային իմաստությամբ մեր կյանքը դասավորենք, մենք
ինչերին ենք տալիս նախապատվությունը։ Իսկ հիմա հենց սկզբում խոստացվածը, որ երկու հարությունների միջև Հիսուսով արդարացածների եւ նրանք ովքեր որ առանց Հիսուսի այս աշխարհը լքեցին, նրանք էլ հարություն պիտի առնեն։ Այս երկուսի միջև 1007 տարվա տարբերություն կա։ Ուրեմն Եկի վրա սպասվող ամենա նշանակալի դեպքը, որը պիտի լինի, ինչ որ մի պատերազմ, համաշխարհային պատերազմ, ինչ էլ որ լինի, դրանք բոլորը ոչինչ են, այն աննախադեպ իրադարձության հանդեպ, որ պիտի տեղի ունենա, դա Քրիստոսի եկեղեցու հափշտակվելն է։ Անտեսանելի աշխարհի համար մեկ ակնթարթի մեջ փոխվելով երկինք գնալով։ Երբ որ Աստծո ժողովուրդը հափշտակությամբ երկինք գնա, 7 տարի երկրի վրա պիտի լինի մեծ նեղության սարսափները ների գլխավորությամբ։ Այդ 7 տարիների ընթացքում Քրիստոսի աճանը կանգնելուց հետո հավատացյալները պիտի մտնեն Քրիստոսի կոչունքը, Գառնուկի հարսանիքը, ամբողջ եկեղեցին ներկայացնում է Քրիստոսի հարսը, 7 տարի շարունակաբար այդ հարսանիքը պիտի տեղ ունենա, որից հետո Քրիստոսի երկրորդ գալստյան, երկրորդ հանգրվանը, second stage of second coming, եւ սա կոչվում է Քրիստոսի հայտնություն, revelation of Christ, այսինքն ամեն աչք պիտի տեսնի երկնքից եկող Քրիստոսին եւ նրա հարսի հետ հրեշտակների ուղեկցությամբ երկրի վրա գալու եւ հազարամյա թագավորություն հաստատելու։ Ուրեմն մեծ նեղության շրջանը, հայտնություն 6-ից մինչեւ 18-րդ գլուխները, Քրիստոսի երկրորդ գալստյան, երկրորդ հանգրվանով հազարամյան, հիմա կարողացանք էլ շատ պարզ մաթեմատիկան անել, 7 տարի մեծ նեղության շրջան երկնքում կոչունքը, գումարած հազարամյա թագավորություն, ինչքան եղավ? 1007 տարի։ Մեր գործերի քննությամբ մենք հազարամյա ենք մտել, բայց նրանք, ովքեր որ առանց Հիսուսի այս աշխարհից գնում են, եւ նրանք ովքեր որ որոշել են այդպես գնան, սարսափելի բան է սպասում նրանց, ոչնչացում չկա, ամեն մարդ պիտի կանգնի Աստծո առջև, հավատացյալները Քրիստոսի աճանը, անհավատները ճերմակ աթոռի դատաստան, 1007 տարվա տարբերությամբ։ Ճերմակ աթոռի դատաստանին հավատացյալները բոլորովին մասնակցություն չունեն, դա մեզ չի վերաբերվում, երբեք չշփոթվենք։ Ճերմակ աթոռի դատաստանը սկսվում է այսպես, հայտնություն 20-րդ գլուխն ենք գնում, նախ 7 համարի մեջ մեզ ասում է, որ 1000 տարին լրանալուց հետո, հազարամյային սատանան կապված էր, պիտի դուրս թողնվի կարճ ժամանակվա համար, պիտի Գոգն ու Մագոգը հավաքի, այսինքն նրանք, ովքեր որ պիտի ապստամբեն իրենց սրտի մեջ, եւ այդ պահին սատանայի հետ պիտի միաբանվեն, եւ Երուսաղեմ քաղաքը պիտի շրջապատեն, երկնքից կրակ պիտի իջնի, նրանց պիտի սպառի, որից հետո գրված է հայտնություն 20-ի 11-ից 14 համարները. Մեծ ճերմակ աթոռ տեսա, որ վրա մեկը նստած էր, ով էր? Տեր Իսուս Քրիստոս, որտեղ ասաց, հայրը մեկին չի դատում, ամեն դատաստան որդուն տվեց, որպիսի ամենքը որդուն պատվեն, անոր երեսեն երկիր ու երկինք փախան, տեղմը չգտնվեց, տեսա պստիկ եւ մեծ մեռելներ, որոնք Աստծո առջև կանգնած էին, գրքերը բացվեցին եւ ուրիշ գիրք մը բացվեց, այսինքն կյանքի գիրքը, եւ գրքերի մեջ գրված մեռելները զատվեցան իրենց գործերի համեմատ,
Եվ ծովի միջի մերելները տվեց, որտեղ մարդիկ են եղել, որ ծովի մեջ խեղդվել են, չէ՞։ Նավը խորտակվեց եւ հաղորդագրություն եղավ 214 հոգի խեղդվեցին։ Կան պատերազմ ծովի վրա, շատեր մեռան ծովի մեջ։ Եվ մահը եւ դժողքը իրենց միջի մեռելները տվին։ Դժողքը վերջնական տեղը չէ, այն սպասատեղի է, չարչարանքի, սակայն վերջնական տեղը։ Ամեն մեկ իր գործերի համեմատ դատվեց։ Հիսուսին մերժելու համար մարդը գնում է դժողք, որից հետո ծծումբի լիճը, սակայն իր կատարած մեղքերը կյանքի բոլոր ընթացքում իր ուսերի վրա դարձված են։ Դրանց համեմատ տառապանքի բաժինը շատ ավելի սարսափելի պիտի լինի։ Եվ մահը ու դժողքը կրակի լճի մեջ ցկվեցին։ Սա է երկրորդ մահը, եւ ով որ կյանքի գրքի մեջ գրված չգտնվեց, կրակի լճի մեջ նետվեց, սարսափելի բան է սպասում անհավատ մարդկությանը։ Երանելի ենք, սիրելի եղբայրներ, քույրեր, որտեւ երկրորդ մահը մեր վրա իշխանություն չունի։ Մենք առաջի հարության մեջ բաժին ունենք, այդպես ենք կարդում Հայտնություն 20:6-ը։ Երանելի եւ սուրբ է նա, որ առաջին հարության մեջ բաժին ունի։ Աստծո վրա երկրորդ մահը, հոգևոր մահը, իշխանություն չունի, հապանոք Աստծո եւ Քրիստոսի քահանաները պիտի լան եւ անոր այդ 1000 տարի Millennial Kingdom, հազարաբյայի մեջ պիտի թագավորենք։ Հիմա հարցումը բոլորին. Դու ո՞ր հարության մեջ բաժին ունես։ Եթե Հիսուս քո Տերդ եւ Փրկիչդ է, քո բաժինդ առաջի հարությունն է, ովքեր են վստահ, որ իրենք առաջին հարության մեջ բաժին ունեն, ձեռք բարձրացրեք։ Այո, այո, ովքեր վստահ չեն, անկեղծ լինենք, ովքեր վստահ չեն։ Այս հարցումը ուղղում ենք նաև մեր հեռուստադիտողներին։ Սիրելի հայորդի, քո ճոխությամբ զատիկ նշելը, եկեղեցական տոներին մասնակցելը, մոնվառելը, մատաղ անելը, դատարկ ու պարապ բաներ են, խապված ես, իմացիր։ Մեկ բան կա, որ պիտի անես, քո փրկչին ընդունելու։ Մարդացած Աստված, Հիսուս Քրիստոս, քո մեղքերի համար իր կյանքը տվեց, իր թանկագին սուրբ արյունը թափվեց։ Եթե նրան քո կյանքիդ մեջ հրավիրես, քո իսկ բարերով, սիրտդ իր առջև բացես, ասես, ով Տեր Աստված, ով Տեր Հիսուս, արի կյանքիս մեջ, ուզում եմ քեզ հետ ապրեմ կյանքս, Հիսուս կայցելի քեզ և սուրբ հոգով կկնքի հավիտենական կյանքի համար։ Հենց այս պահին արա այդ բանը, վաղը կարող է ուշ լինել, հիմա է ընդունելի ժամանակը, հիմա է փրկության օրը։ Տերը թող իմաստություն տա, որպեսզի մենք ամեն մեկս մեր որոշումը հաստատական ձևով մենք արել ենք արդեն եւ շاؤنակենք այս ընթացքով, իսկ նրանք, ովքեր որ չեն ընդունել, այսօր նրանց փրկության օրը լինի։ Այսօրվա նյութը մենք ավարտում ենք հետեւյալ կերպով։ Բոլորը հարություն պիտի առնեն անխտիր, ով որտեղ ամեն մեկը ինքն է որոշում։ Աստված օրհնի իր խոսքը ձեզանից ամեն մեկին, Տեր Հիսուս Քրիստոսի շնորհքը, Հայր Աստծո սերը եւ Սուրբ Հոգու հաղորդությունը Աստծո ժողովրդի հետ լինի, ամեն։
աչքեր։